20:30 երկիրն այսօրի հիմնական թողարկումն է եթերում Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցած կարևոր իրադարձությունները ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հայաստանի իշխանությունները նսեմացնելով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման կարևորությունը ձեռքից բաց են թողնում պետական անվտանգության ապահովման կարևորագույն լծակներից մեկը։ Սպուտնիկ Արմենիայի Աբովյան թայմ հաղորդաշարի եթերում նման տեսակետ է հայտնել դիվանագետների համահայկական խորհրդի համահիմնադիր Հայաստանի արտաքին գործերի նախկին փոխնախարար Ավետ Ադոնցը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հոկտեմբերի 31-ին ազգային ժողովում հայտարարեց, որ հայոց ցեղասպանության ճանաչման հարցը ուսումնասիրելը Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգ թիվ 1 առաջնահերթությունը չէ։ Ադոնցը խոստովանեց, որ Միրզոյանի հայտարարություններից չի զարմացել, քանի որ դա Հայաստանի իշխանությունների վերջին կես տարվա գործողությունների հետևանքն է։ Ավելին նա կարծում է, որ ավելի կտրուկ հայտարարություններ են հաջորդելու։ Եթե միջազգային ճանաչումը առաջնահերթությունների շարքում չէ, ապա հետագայում կարող է ընդհանրապես դուրս մնալ Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգից։ Կարծում եմ, որ եթե հայաստանյան իշխանությունների գործողություններում նույն հետևողականությունը պահպանվի, մի օր մենք նրանց տրամաբանությանը հետևելով 1600-ամյա հայոց ծայբուբենն էլ կուրանանք, ասել է Ադոնցը։ Դիվանագետի խոսքով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը նշանակում է պետական արդարության վերականգնում, սակայն դա խնդրի միայն մի կողմն է։ Ոչ պակաս կարևոր է այն, որ ցեղասպանության ճանաչումը անվտանգություն ապահովելու եւ ապագայում նմանատիպ հանցագործությունները կանխելու գլխավոր գործիքներից մեկն է։ Պատմական արդարությունը կարևոր է հատկապես հաշվի առնելով, որ հայոց ցեղասպանության հետևանքով Հայաստանից դուրս 3 անգամ ավելի շատ հայ է ապրում, քան բուն երկրում։ Նրանց պապերն ու նախապապերը 1915 թվականին ցեղասպանության զոհերն են, բայց միջազգային ճանաչումը ավելին է, քան պատմական արդարությունը։ Դա հումանիզմի անբաժանելի մասն է, իսկ հումանիզմին դավանում է աշխարհի քաղաքակիրթ մասը։ Ցեղասպանության միջազգային ճանաչումը կարևոր է կանխարգելման առումով, որպեսզի մեզ հետ նման բան այլևս չկրկնվի, ընդգծել է Ադոնցը։ Նրա խոսքով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման առաջնահերթություններից հրաժարվելը միջազգային քաղաքականության մեջ առաջին նման օրինակն է։ Ադոնցի խոսքով Հայաստանի արտաքին քաղաքական գործընկերները տարբեր համաժողովների եւ կլոր սեղանների ժամանակ հայտարարում են, որ ողջունում են տարածաշրջանային կայունությանն ու անվտանգությանը ուղղված հայկական նախաձեռնությունը, սակայն վարակույրների ետևում չեն թաքցնում տարակուսանքը, իսկ ոմանք պարզապես քմծիծաղով են վերաբերվում մեր երկրին։ Այս պահի դրությամբ COP29-ին մասնակցելու վերաբերյալ որոշում դեռևս չի կայացվել։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճապազրույցում այս մասին ասաց փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը։ Նրա խոսքով այս ուղղությամբ քննարկումներ են ընթանում։ Անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագծին, Կոստանյանը նշեց, կան հարցեր, որոնք շարունակվում են մնալ չհամաձայնեցված, եւ բանակցությունները շարունակվում են։ Նա շեշտեց, որ Հայաստանի սահմանադրության հարցը խաղաղության պայմանագրի մաս չէ։ Մեկնաբանելով նաեւ Ադրբեջանից ստացած 11-րդ խմբավորումը, Կոստանյանը նշեց, կան հարցեր, որոնք այս պահին վերջնականապես համաձայնեցված չեն։ Հիշեցնենք, որ կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի մասնակիցների COP29 նկատմաժողովը կանցկացվի Բաքվում նոյեմբերի 11-ից 24-ը։ Մենք մեր գնահատականը տվել ենք, մեր նկատառումները գրավոր հայտնել ենք թե դեսպանընկալ պետությանը, թե այլ գործընկերների։ Այս մասին այսօր նոյեմբերի 7-ին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասաց ՀԱԳ փոխնախարար Վահան Կոստանյանը, անդրադառնալով հարցին, թե ինչ քայլերը իրականացրել արտգործնախարարությունը Բելգիայում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանին Ադրբեջանի դեսպանի կողմից հնչած սպառնալիքների հետ կապված։ Թուրքիայի ազգային տոնին նվիրված միջոցառմանը Բալայանի մասնակցությունը եղել է մեզ հետ համաձայնեցված։ Կարծում ենք, որ դիվանագիտական շփումները տարբեր մակարդակներում, այդ թվում դեսպանների մակարդակով, նորմալ պրակտիկա է եղել, է հրավեր, որն ընդունվել է, ասաց նա։ Փոխնախարան ասաց, որ Թուրքիայի կողմից դիվանագիտական ներկայացուցիչները մասնակցում են Հայաստանի դեսպանատան կողմից կազմակերպված միջոցառումներին։ Սա նորմալ է, հաշվի առնելով, որ երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման գործընթաց է գնում և այս պահին բավականին դինամիկ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ի Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով Արցախից Հայաստան տեղափոխված ուսուցիչները եւս կօգտվեն պետական աջակցության ծրագրից։ Համապատասխան որոշումն ընդունվեց կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Նշվում է, որ գործող կարգավորման օժանդակության ծրագրի շահառուին միայն 2023 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած ռազմական գործողությունների արդյունքում Արցախից բռնի տեղահանված ուսուցիչները։ Նշենք, որ 2024 թվականին բյուջեում նախատեսված է 309 միլիոն դրամ 500 ուսուցչի համար, 2025 թվականին 202 միլիոն 766 հազար դրամ 434 ուսուցչի համար։ 2024 թվականի սեպտեմբերի 27-ի դրությամբ այս ծրագրի շահառու է հանդիսանում 404 ուսուցիչ։ Հայաստանի իշխանությունը պատրանքներ ունի հարաբերություններ կառուցելու մի երկրի հետ, որի ղեկավարը, որպես տարածաշրջանի խաղաղության երաշխիք,
Հայաստանի դեմ տարած ադրբեջանական հաղթանակն է վկայակոչում։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ազգային ժողովի պատիվունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Ավելին, ըստ նրա, այդ երկրի Թուրքիայի ղեկավարը բաց հայտարարում է, թե որքան էլ հայաստանյան իշխանությունը իրենց կսմսվի, ադրբեջանի այդ հարաբերությունների կարգավորման գործում Անկարային մեծ դեր վերապահի, ցեղասպանությունն ուրանա մեկ է։ Իրենք Հայաստանի հետ կկարգավորեն հարաբերությունները, երբ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կնքվի։ Պարզացած, մինչև Հայաստանն Ադրբեջանի նախապայմաններով համաձայնության չգնա, Թուրքիան շարունակելու է Հայաստանի դեմ շրջափակման և թշնամական իր քաղաքականությունը, գրել է պատգամավորը։ Նոյեմբերի 10-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ մայրաթոր Սուրբ Էջ միացնում Հայաստանի և Սփյուռքի թեմերի բոլոր եկեղեցիներում ընթացը Սուրբ Պատարագի կկատարվի համահայկական աղոթք արցախահայերի իրավունքների պաշտպանության, մասնավորապես Ադրբեջանի կողմից առևանգված, գերեվարված և Բաքվում շինծու մեղադրանքներով ապօրինաբար պահվող զինծառայողների, քաղաքացիական անձանց և Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչների համար։ Այս մասին հայտնում են մայրաթորի տեղեկատվական համակարգից։ Ամենայն հայոց հայրապետի կոչին ընդառաջ եկեղեցիների համաշխարհային խորհուրդը և Եվրոպայի եկեղեցիների կոնֆերանսը հորդորել են իրենց անդամ եկեղեցիներին և բոլոր բարի կամքի տեր մարդկանց նոյեմբերի 10-ին միանալու Հայաստանին և Արցախահայությանը նվիրված աղոթքի օրվան։ ԱՊՀ երկրները մինչև 2030 թվականը կմշակեն ռազմական համագործակցության հայեցակարգի նախագիծը։ Այս մասին Մոսկվայում ԱՊՀ երկրների անվտանգության խորհուրդների քարտուղարների 12-րդ հանդիպմանը հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղար Սերգեյ Լեբեդևը։ Ակնհայտ է, որ ներկա իրավիճակում ռազմական անվտանգության ոլորտում համագործակցության ընդլայնումը կարևոր կայունացող գործոն է։ Մենք ԱՊՀ-ում ձեռնամուխ ենք լինում մինչև 2030 թվականը ռազմական համագործակցության հայեցակարգի նախագծի մշակմանը, որում կնշենք միաժամկետ հեռանկարում փոխգործակցության հստակ առաջնահերթություններն ու նոր ուղենիշները, ասել է ԱՊՀ գլխավոր քարտուղարը։ Նրա խոսքով համագործակցության երկրները ելնում են նրանից, որ ԱՊՀ պետությունների զինված ուժերի մարտական և մարտավարատեխնիկական պատրաստությունը պետք է իրականացվի առկա գործնական փորձով և գիտական նվաճումներով փոխադարձ հարստացման հիման վրա։ Նշենք, որ ԱՊՀ երկրների անվտանգության խորհուրդների քարտուղարների ամենամյա 12-րդ հանդիպումը տեղի է ունենում այսօր Մոսկվայում Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուի նախագահությամբ։ Հանդիպմանը Հայաստանը ներկայացնում է Ռուսաստանում դեսպան Գուրգեն Արսենյանը։ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Քամալա Հարիսը հրապարակային ելույթում ընդունել է, որ պարտվել է նախագահական ընտրություններում։ Այս ընտրությունների արդյունքն այն չէր, ինչ մենք ուզում էինք, այն չէր, ինչի համար պայքարում էինք և այն չէր, ինչի համար կվյարկում էինք, ասել է նա այսօր ելույթ ունենալով Վաշինգտոնի Հովարդի համալսարանում։ Նշենք, որ Հարիսը 2021 թվականի հունվարից զբաղեցնում է Միացյալ Նահանգների փոխնախագահի պաշտոնը։ Ժամանակին ավարտել է այս բարձրագույն ուսումնական հաստատությունը, իսկ վյարկության օրը այնտեղ է աշխատել նրա անդրական շտաբը։ Այդտեղից Հարիսը պատրաստվում էր 3-7 երեկոյան հաղթանակ ելույթով դիմել աջակիցներին, բայց այդ ծրագիրը տապալվեց։ Ավելի վաղ ամերիկյան լրատվամիջոցները հայտնել էին, որ Քամալա Հարիսը զանգահարել է իր ընդդիմախոս Դոնալդ Թրամփին, շնորհավորելու նրան ընտրություններում հաղթելու կապակցությամբ։ Թրամփի նախընտրական շտաբն էլ հայտարարություն է տարածել, որտեղ նշվում է, որ Թրամփին է շնորհավորել նաև նախագահ Ջո Բայդենը և հրավիրել նրան Սպիտակ տուն ապահովելու անցումը այս վարչակազմից հաջորդ վարչակազմին։ Հաղորդվում է, որ Թրամփը անհամբեր սպասում է հանդիպմանը և շատ շնորհ կալե զանգի համար։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 5-ին Միացյալ Նահանգներում նախագահական ընտրություններ են անցկացվել, որի արդյունքում Միացյալ Նահանգների 47-րդ նախագահը ընտրվել հանրապետական կուսակցության թեկնածու Դոնալդ Թրամփը։ Նա վերջնական արդյունքների ամփոփումից հետո կհավաքի 538 ընտրիչներից 312-ի ձայները, իսկ դեմոկրատների թեկնածու Հարիսը 212 քվե։ Թրամփը ստացել է 7.7 միլիոն ավելի ձայն, քան Հարիսը։ Նշենք, որ Միացյալ Նահանգներում 344 միլիոն բնակչությունից ընտրելու իրավունք ունի 244 միլիոնը։ Նույն օրը անցկացված ընտրությունների արդյունքում հանրապետականները մեծամասնություն կկազմեն նաև Միացյալ Նահանգների կոնգրեսի 2 պալատներում՝ Սենատում և ներկայացուցիչների պալատում։ 100 հոգուց կազմված Սենատում նրանք արդեն ապահովել են 52 տեղ, մինչդեռ դեմոկրատները միայն 44-ը։ 2 աթոռ կունենան անկախ սենատորները, իսկ 2 նահանգում էլ, որտեղ ձայների հաշվարկը շարունակվում է, առջևում են հանրապետական թեկնածուները։ Շարունակվում է նաև ներկայացուցիչների պալատին ընտրությունների ամփոփումը։ 435 ընտրատարածքներից արդյունքները
տարածքներն ամփոփվել են 400-ում։ Ըստ հաղորդված տվյալների 209 տարածքներում հաղթել են հանրապետականները, 191-ում դեմոկրատները։ 35 տարածքներից, որտեղ ձայների հաշվարկը շարունակվում է, 14-ում առջևում են հանրապետականները, 21-ում դեմոկրատները։ Այսպիսով առաջիկա 2 տարիների ընթացքում Միացյալ Նահանգներում ստեղծվում է իրավիճակ, երբ օրենսդիր և գործադիր իշխանության բոլոր մարմինները կգտնվեն հանրապետականների ամբողջական վերահսկողության տակ։ Իսկ եթե նկատի ունենանք, որ Միացյալ Նահանգների Գերագույն դատարանում եւս մեծամասնություն են կազմում նրանց կառավարման տարիներին նշանակված դատավորները, ստացվում է, որ հանրապետականները վերահսկում են իշխանության 3 ճյուղերը, որն աննախադեպ է Միացյալ Նահանգների համար։ ԱՄՆ նախկին նախագահներ Բիլ Քլինթոնը, Ջորջ Բուշ կրտսերը և Բարակ Օբաման արձագանքել են նախագահական ընտրություններում հանրապետական Դոնալդ Թրամփի հաղթանակին։ 78-ամյա Բուշը, որը հրապարակավ թեկնածուներից ոչ մեկին չի սատարել, շնորհավորել է Թրամփին 47-րդ նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Նա նաև շնորհակալություն է հայտնել գործող նախագահ Ջո Բայդենին և փոխնախագահ նախագահի պարտված թեկնածու Քամալա Հարիսին, գրում է Daily Mail-ը։ Այս ընտրություններին մասնակցության բարձր Կոսը վկայում է մեր երկրի առողջ լինելու և մեր ժողովրդավարական ինստիտուտների հզորության մասին։ Աղաթում ենք մեր նոր ղեկավարների հաջողության համար կառավարության բոլոր մակարդակներում։ Թող Աստված շարունակի օրհնել մեր մեծ երկիրը, նշել է Բուշ կրտսերը։ Օբաման և Քլինտոնը, որոնք աջակցում էին Հարիսին, նույնպես շնորհավորել են Թրամփին, գրում է The Independent-ը։ Ցանկանում ենք շնորհավորել նախագահ Թրամփին և սենատոր Վեսին հաղթանակի կապակցությամբ։ Սա ակնհայտորեն այն արդյունքը չէ, որի հույսն ունեինք, հաշվի առնելով մեր խորը տարաձայնությունները հանրապետականների հետ բազմաթիվ հարցերի շուրջ։ Բայց ժողովրդավարական պայմաններում ապրելը նշանակում է գիտակցել, որ մեր տեսակետը միշտ չէ, որ հաղթելու է և պատրաստ լինել ընդունել իշխանության խաղաղ փոխանցումը, իր և կնոջ Միշելի անունից սոցցանցերում գրել է Օբաման։ Միջդեռ Բիլ և Հիլարի Քլինթոնները գրել են, ամերիկացի ժողովուրդը քվեարկել է, և Դոնալդ Թրամփն ու Ջեյ Դի Վենսը կլինեն Միացյալ Նահանգների հաջորդ նախագահը և փոխնախագահը։ Մաղթում ենք նրանց հաջողություն և հույս ունենք, որ նրանք բոլորից համար ղեկավար կլինեն։ Արևմուտքի համար սպառնալիք է Ռուսաստանի, Չինաստանի, Հյուսիսային Կորեայի և Իրանի միջև փոխգործակցության ամրապնդումը։ Այս մասին ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն։ Ռուսաստանը Հյուսիսային Կորեային տրամադրում է նորագույն տեխնոլոգիաներ, ինչի համար ստանում է Կորեայի աջակցությունն Ուկրաինայի դեմ պատերազմում։ Եվ դա սպառնալիք է ոչ միայն ՆԱՏՕ-ի եվրոպական հատվածի, այլև Միացյալ Նահանգների համար։ Ուստի մենք պետք է ՆԱՏՕ-ի շրջանակում ավելի սերտ համագործակցենք, ասել է գլխավոր քարտուղարը։ Ռյուտեի խոսքով ինքը պատրաստվում է այս հարցը քննարկել Թրամփի հետ, հասկանալու թե ինչպես է հնարավոր հավաքական ջանքերով դիմագրավել այս սպառնալիքներին։ Իրանն ԱՄՆ նախագահի վարչակազմի հետ փոխգործակցության դառը փորձ ունի, սակայն ԱՄՆ նախագահական ընտրությունները սխալ մոտեցումները վերաիմաստավորելու և վերանայելու հնարավորություն են, ասել է Իրանի ԱԳՆ խոսնակ Էսմայիլ Բաղային։ Այսպես է նա մեկնաբանել նոյեմբերի 5-ի նախագահական ընտրություններում Դոնալդ Թրամփի հաղթանակը, գրում է ԵՌՆԱՆ։ Միացյալ Նահանգների նախագահի ընտրության պատասխանատվությունը ժողովրդի վրա է, այժմ ժողովուրդն արդեն կատարել է իր ընտրությունը։ Այս ընտրությունները հնարավորություն են վերանայելու և վերաիմաստավորելու նախկինում կիրառված սխալ մոտեցումները, ասել է նա։ Նախորդին Իրանի կառավարության խոսնակ Ֆաթեմեհ Մոհաջերանին ասել էր, որ Թեհրանին չի հետաքրքրում, թե ով կդառնա ԱՄՆ հաջորդ նախագահը։ Նրա խոսքով Իրանում փոփոխություններ չեն կանխատեսում ամերիկյան վարչակազմի փոփոխության արդյունքում։ Դոնալդ Թրամփի առաջին նախագահական ժամկետում Միացյալ Նահանգները դուրս է եկել Իրանի հետ միջուկային համաձայնագրից։ Ավելի ուշ նա դա որակել էր կարևոր որոշում 2024 թվականին։ Նախագահի թեկնածու եղած ժամանակ Թրամփը հայտարարել էր, որ Իրանը մահապորձ է նախապատրաստում իր դեմ։ Իրանի իշխանությունները հերկել են բոլոր մեղադրանքները։ Տեհրանը կողմ է տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների բացմանը, բայց հաշվի առնելով Հայաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Այս մասին կապանում Հայաստան-Իրան համագործակցություն և հեռանկարներ համաժողովի շրջանակում լրագրողների հետ զրույցում ասել է Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին։ Իրանի և Հայաստանի հարաբերությունները հստակ հիմք ունեն, մենք հարևաններ ենք, դարեր շարունակ ապրել ենք կողք-կողքի և ունենք շատ լավ հարաբերություններ, և ես չեմ կարծում, որ որևէ մեկ քայլ կանի երկու երկրների ժողովուրդների շահերի դեմ, ասել է նա։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը և Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը համատեղ հայտարարություն են տարածել Վրաստանում քաղաքական իրավիճակի վերաբերյալ։ Քանի դեռ Վրաստանը չի փոխել իր ներկայիս ուղեկիցը և ջանքեր չի ցուցաբերել շոշափելի բարեփոխումների առումով, մասնավորապես հետկանչելով եվրոպական արժեքներին և սկզբունքներին հակասող օրենքները, մենք չենք կարողանա աջակցել Եվրամիության անդամակցության բանակցությունների, մեկնարկին ասել են եվրոպացի առաջնորդները։ Հիշեցնենք, որ Միացյալ Նահանգները և Եվրամիությունը դժգոհ են այսպես կոչված
օտարերկրյա գործակալների և ԼԳԲՏ քարոշցության արգելքի մասին Վրաստանի խորհրդարանի ընդունած օրենքներից։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը և Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը համատեղ հայտարություն են տարածել Վրաստանում քաղաքական իրավիճակի վերաբերյալ։ Քանի դեռ Վրաստանը չի փոխել իր ներկայիս կուրսը և ջանքեր չի ցուցաբերել շոշափելի բարեփոխումների առումով, մասնավորապես հետ չկանչելով եվրոպական արժեքներին և սկզբունքներին հակասող օրենքները, մենք չենք կարող աջակցել ԵՄ անդամակցության բանակցությունների մեկնարկին, ասել են եվրոպացի առաջնորդները։ ԱՄՆ-ն և ԵՄ-ն դժգոհ են այսպես կոչված օտարերկրյա գործակալների և ԼԳԲՏ քարոշչության արգելքի մասին վրացական երազանքի ընդունած օրենքներից։ Լոռու մարզի Հոբարձի համայնքում օրերս Հայաստանում ՄԱԿ-ի փախստականների գործակալությունը տեղի հոգևոր Հովիվ Տեր Մերուժան Քահանասողոյանի օգնությամբ մեկտեղել է շուրջ 40 արցախցի երեխաների։ Ինչ վերաբերում է Տեր հայրի աջակցությանը, ամենաառաջինը ինքը ամենագնահատած, ուրախ և հիացած մեր հանդիսատեսներ։ Իր աջակցությունը անգնահատելի է։ Ոչ միայն աջակցություն, այլ ներկայությունը նույնիսկ շատ կարևոր է ցանկացած հայեցի վայրում, ու այս ամենագեղեցիկ վայրում Հայաստանի, և շնորհակալություն ենք հայտնում, որ ինքը նախ և առաջ օրհնել է, օգնել կազմակերպել և Էկլոֆի պես հիասքանչ կազմակերպությունում հյուրընկալել մեր դերասաններին։ Ստեփանավանի շրջանում առաջին անգամ անցկացվող այս միջոցառումը կայացավ Էկլոֆ հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ։ Ստեփանավանի շրջանի տարբեր համայնքներում բնակություն հաստատած այս երեխաների առօրյան միշտ չէ, որ այսպես հետաքրքիր ու անմոռանալի է անցնում։ Իսկ նախաձեռնողները ջանք չէին խնայել, որ արցախցի փոքրիկները տուն վերադառնան անմոռանալի տպավորություններով։ Մենք հուսով ենք, որ այսպիսի միջոցառումներ շատ կլինեն և իմիջիայլոց ոչ միայն երեխաների համար, այլ նաև տարեցների համար, որտեղ տատիկ-պապիկները երեխիքից ավելի շատ են ուրախանում և սիրում նվերներ ստանալ։ Մենք դա իրականացրել ենք և նաև այն անձինք, ովքեր կյանքի դժվարին պայմաններով անցնելով նաև հաշմանդամություն են ձեռք բերել, մենք նաև այդ անձանց համար նույնպես ներկայացումներ ենք կազմակերպել։ Ֆրանսիայից հատուկ աչպարար էին հրավիրել, ով էլ մեկ ժամ տևած իր ծրագրով խինդ ու ուրախություն պարգևեց երեխաներին։ Ես արդեն երկու շաբաթ է, ինչ Հայաստանում եմ։ Իմանալով Հայաստանում տիրող իրավիճակի մասին, ցանկացա ուրախ պահեր պարգևել հատկապես արցախցի երեխաներին։ Լինելով այստեղ առաջին անգամ, շատ տպավորված եմ մարդկանց վերաբերմունքով, հայկական խոհանոցով, հատկապես լավաշով, ինչպես նաև ամեն օրի մարչև բացվող Արարատի տեսարանով։ Ժամանակի սեղ լինելու պատճառով չեմ հասրել շրջել և ճամփորդել Հայաստանով։ Այնուամենայնիվ հուսով եմ մի օր այդ նպատակով հետ վերադառնալ։ Անցած տարի Էկլոֆ հիմնադրամը Տեր Մերուժանի հետ համատեղ մեծ միջոցառում էր նախաձեռնել, որին ներգրավել էին դյուլագարակ խոշորացված համայնքի բոլոր երեխաներին։ Այս անգամ մասնակցում էին միայն 8-ից 10 տարեկան երեխաները։ Նրանց համար նաև նվերներ էին պատրաստել, որ տրամադրել էր Էկլոֆ հիմնադրամը։ Հարթևոր երրորդ նախաձեռնությունն է մեր գյուղերի հոգևոր հովիվ Տեր Մերուժանի ջանքերով, ծառայասիրությամբ բռնագաղթված Արցախի ընտանիքների երեխաների համար տարբեր սենց միջոցառումներ կազմակերպելու, նվերներ տրամադրելու, ուրախություն պարգևելու, հա, և շնորհակալություն եմ ուզում հայտնել առաջին հերթին մեր հայրին, մեր Տեր Մերուժանին, այդ ծառայասիրության և կազմակերպման համար, Միջազգային ազգերի կազմակերպության Գերագույն հանձնակատարի գրասենյակին, ինչպես նաև մեր Էկլոֆի աշխատակազմին, որը որ սենց անձնանվեր երեխաների հետ և ուրախանում են և կազմակերպում և հաճույք ստանում այս ամեն ինչից։ Շնորհակալություն հայտնել
եւ ՄԱԿ-ի փախստականների գրասենյակին եւ Էկլով հիմնադրամին։ Մենք էլ արեցինք այն, ինչ որ պարտավոր էինք անել։ Հրավիրել էինք, որպեսզի իրենց մեջ կապ շփում առաջանար եւ արցախցի երեխաները նաեւ ներգրավեն մեր գյուղերին։ Եվ պետք է ասեմ, որ գրեթե Գյուլագարակ խոշորացված համայնքի բոլոր բնակավայրերից երեխաներ կային ներկա։ Մինչ այս նախաձեռնության հեղինակներն ու ֆրանսիացի աճպարարը հասցրել են լինել նաև Տավուշում, Գեղարքունիքում, Արարատում, Շիրակում ու արդեն Լոռիում, հաջորդ կանգառը Սյունիքում է լինելու, մյուս մարզերում էլ դեռ կհասցնեն լինել, ոչ մի մարզ իրենց այցից զերծ չի մնալու։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոչյան, երկիրն այսօր Լոռի։ Այս թողարկման համար պատրաստել ենք այսքանը, մեր հաջորդ հանդիպումը 22:30-ին է, մինչ այդ ժամը։